Գիտեք, ես ճիշտ ասած լսել եմ, բայց ինքս նույնիսկ չեմ հասցրել կարդալ Սարհատ Պետրոսյանի գրածը։ Չեմ կարծում, որ դա շատ բարձր մակարդակով քննարկման կարիք ունի, բայց ցանկացած քննադատություն մենք պատրաստ ենք, եթե դա ողջախոհ կլինի։ Դատում եմ կառավարությունը որպես առաջնահերթություն որդեգրել է կոռուպցիայի դեմ պայքարը, այստեղ կոնկրետ չարաշահումների մասին է նաև խոսքը։ Ես հենց դա նկատի ունեմ, որ ցանկացած հարց, որը կարող է հնչել և կարող է քննարկվել, մենք պատրաստ ենք քննարկել և հասկանալ։ Ես առանձնապես ծանոթ չեմ հարցի բուն էությանը, այսինքն այո, որոշակի ինչ-որ բաներ պատմածով լսել եմ, գիտեմ, բայց դա վստահ չեմ նաև, որ չարաշահում է թե ոչ, և արդյոք դա տեղի ունի, թե տեղի չունի։ Այսինքն հասկացնել ենք, պարոն Բաբայան կապված ինչ հնչեցրած տեսակետների ու մեղադրանքների, այսինքն չեք վստահում, թե ինչպես դուք հասկացնել եք։ Դե գիտեք, շատ դեպքերում շատ բաներ ուրեմն ներկայացվում է որպես կոռուպցիոն ինչ-որ բան, սխեման գործարք, ինչ-որ այդ թվում նաև պաշտոնյաներից ոմանց հեռավոր բարեկամների ինչ-որ պաշտոնում նշանակվել է կամ մրցույթով հաղթել է և նշանակվել է, բայց դա հաստատ կարող եմ ասել, որ կոռուպցիա չի, բայց ներկայացվում է այդպես, այսինքն պետք է հասկանալ, ինչ-որ օրենքի խախտում, ինչ-որ իրավական ակտի խախտում կա, թե ուղղակի մենք այդպիսի ընկալում ունենք կամ այդպեսա ներկայացում։ Նաև կարող է խախտում չի որևէ, բայց մենք ընկալում ունենք և պետք է հասկանանք, միգուցե տեղինա համապատասխանեցնել ուրեմն իրավական ակտերը ընկալումներին, միգուցե և այսպիսի հարցեր կա։ Պարոն Բաբայան, պարզապես Տիգրան Ավինյանի հետ կապված սա առաջին, այսպես ասած, դեպքը չի, կապված նաև էլ երկուսի տեսակետները, Գներեք, դուք ասում եք Տիգրան Ավինյանի հետ կապված, բայց քիչ առաջ ասվեց, ոչ թե իր խորհրդականի հետ, իր շրջանակի հետ կապված, էլի կոնկրետ իրանձից։ Տեսեք, չկա շրջանակ, չկա ինչ-որ որոշակի շրջապատ, կա կառավարություն։ Ամբողջ կառավարությունը Տիգրան Ավինյանի և մյուս փոխվարչապետի և վարչապետի շրջապատն ու շրջանակն է, այդպես ես չէի տարանջատի և որևէ բան վստահ եմ իրականում, որ որևէ ինչ-որ բան չկա և պետք չի այդեղ ինչ-որ բաներ փորձել մանգալել, բայց քննարկել և հասկանալ իրականում կա խնդիր թե չկա, իհարկե պետք է։ Համբարբարը վերջերս մամուլը գրեց, որ վարշավետը ձեր աշխատանքից դժգոհ է և հնարավոր է, որ ձեզ պետանքով այս ծորի հրաժարական ներկայացած մարսպետը, նախկին մարսպետը, ձեր աշխատանքային դորսները քննարկել է վարշավետը։ Սա չի համապատասխանում։ Ոչ։ Իսկ դժգոհության ըստ իս չկա և նման հարց չի քննարկվել և ընդամենը ինչ-որ հորինված մի բան, որի վրա մենք կատակում և ծիծաղում ենք։